Ողջույն, այսօր ես կպատմեմ Արշիլ Գորկիի մասին։ Արշիլ Գորկին իսկական անունազգանունն է Ոստանիկ Ադոյանը, ամերիկահայ նկարիչ։ Ոստանիկ Սեդրակի Ադոյանը ծնվել է 1904 թվականի ապրիլի 15-ին Վանիխորգոմ գյուղում, Արևմտյան Հայաստանում։ Հայ ցեղասպանության պատճառով նա իր ծննդավայրը լքել էր և իր մոր և քույրերի հետ եկել էր Երևան։ Նա շատ էր սիրում նկարել, և այդ ամենը ոգեշնչում էին նկարելու համար Հայաստանի հին սովորությունները, Հայաստանի բնությունը, տեսարժան վայրերը։ Նա ունի շատ աշխատանքներ։ Ամենահայտնի նկարը դա նկարիչն ու իր մայրը գործն է, որտեղ նա նկարել է իրեն և իր մորը։ Նաև հայտնի է «Այգիները Սոչիում» գործը և այլ տարբեր գործեր, որոնց մասին կարող եք տեսնել համացանցում։ Նա դասավանդել է Նյու Յորքի արվեստի դպրոցում մոտ 5 տարի։ Նրա աշխատանքները գտնվում են տարբեր երկրներում և տարբեր թանգարաններում։ Իր ցուցահանդեսների մեկի ժամանակ այրվել է իր արհեստանոցը և իր նկարների մի մեծ մասը, որից հետո նա ենթարկվել է ավտովթարի և վնասել է իր աջ ձեռքը և ողնաշարը, որի պատճառով չի կարողացել նկարել։ Եվ հետո ինքնասպան է եղել, ասելով, որ էլ կյանքը չի կարող շարունակել։ Հիմա ամբողջ աշխարհում ցուցադրվում են Արշիլ Գորկու աշխատանքները։ Արշիլ Գորկին իր ազգանունը վերցրել է հայտնի ռուս գրող Մաքսիմ Գորկու ազգանունից։ Հայաստանում հիմա կա մի հիմնադրամ, որտեղ որ պահպանում են Արշիլ Գորկու արվեստը և ցույց են տալիս, որ Արշիլ Գորկին իր այդ վատ վիճակում կարողացել է նկարել տարբեր գործեր և իր արվեստը շարունակել։ Նաև Արշիլ Գորկին նկարել է տարբեր նատյուրմորտներ, բնանկարներ և նկարներ։ 1938 թվականին Գորկին Հայաստան է ուղարկել 4 կտավ, իսկ 1941 թվականին Նյու Յորքում կազմակերպված «Վաճառք» ցուցահանդեսում 2 կտավ է նվիրել ի նպատակ Կարմիր բանակի։